Մի անգամ էս վերջերս Էմիի հետ խաղում եմ, իմ փոքր աղջիկը 6 տարեկան է, բազկաթոռի էս անկյունում կանգնեց ու ասում է՝ «Ես թռնեմ, դու բռնի, պապա»։ Ու գնացել է մի 3-4 քայլ հետ, ու ինքը զգում եմ իր աչքերից 100% ինքը ուզում է թռնի, ինքը ուզում է այդ բերկրանքը, որ թռնեմ ու պապաս ինձ բռնի, ինչ ֆան կեղնի։ Միտքը գիտեք, չէ, մարդու միտքը ոնց է աշխատում, մտածում է, բա որ թռնեմ, ընկնեմ, ոտս, գլուխս, քիթս ջարդեմ ու հանկարծ այդ կարճ distance-ի մեջ ինքը նեն սցենարներ ա գալի մարդու մտքի մեջ ու հետո հետ ա քաշում։ Շատերիս կյանքում այդպիսի շրջան է, որ մենք ուզում ենք մեծ քայլեր անել, բայց հետո վախենում ենք։ Մեր երկնային հայրը մեզ ասում է՝ «Come on, մի վախեցի, ես քեզ ուզում եմ մի քիչ խորը տանեմ, վստահի ինձ, ես քեզ օրհնելու եմ, այդ բերկրանքը ապրելու ես»։ Եւ ամեն անգամ, երբ որ մենք մի բան անում ենք հանուն Աստծո, մի նոր քայլ, մենք ենք ուրախանում, ասենք ինչ լավ ա որ արել ես։ Ես ուզում եմ Էմիները թռնեն։ Ես ուզում եմ, որ իմ երեխեքը թռնեն ու տեսնեն երկնային հայրը ոնց ա կարողանում փոխել իրենց կյանքը։